Ես կոնկրետ անձնապես անում եմ, գնալու եմ քրեա օլիգարխան ջարդ ու փշուր անելու ոտի տակ տալու ճանապարհով։ Եթե համաձայն եք, համաձայն եք, զբաղվեք ձեր գործերով, մենք այդ ամեն ինչը կանենք։ Եթե համաձայն չեք, դուրս եկեք փողոց եւ արեք հեղափոխություն։ Եթե ընտրակաշառք տված եւ վերցրած որևէ մեկը հաջորդ խորհրդարանական ընտրությունների արդյունքների ամփոփման օրը բանտում չլինի, սա հեղափոխության թեմա է։ Սա կոնկրետ հեղափոխության թեմա է։ Հեղափոխություն թեման այն է, որ տասնյակ հազարավոր մարդիկ գնում են եւ կոնկրետ մարդկանցից պատասխան են պահանջում, ասում են, «Էս ինչ է կարել եւ ոնց է կարել»։ Այդ մարդիկ հաջորդ ընտրությունների ամփոփման օրը պետք է լինեն բանտում։ Ով որ ընտրակաշառք տվել է կամ վերցրել է։ Էլ չքմեղանալու ոչ մի բան պետք է չլինի, վայ գիտեք, էս մեկը խեղճ է, այն մեկը էս է, այն մեկը էն է, այն մեկը էն է։ Հիմա նայում ենք, տասնյակների նկատմամբ քրեական գործերը կարճվել են, պայմանական ժամկետներ են տրվել եւ այլն, եւ 2021 թվից հետո։ Էլ չեմ ասում, ասում եմ, մեծ էշը ախոռում չթողենք։ Ամենամեծ կաշառատուն բան արել, բռնել է, արդարացվել է։ Ո՞վ է հավատում Հայաստանի Հանրապետությունում, որ ձրի է արդարացվել։ Ո՞վ է հավատում։ Ես այդ մարդկանց հրավիրում եմ, թող հավաքվեն Ազատության հրապարակում կամ Հանրապետության հրապարակում։ Ասեն, մենք հավատում ենք, որ մեծարգո Էսինչյանը ընտրակաշառքի գործով ձրի բան է արվել, արդարացվել է։ Թող կանգնեն, ասեն, մենք հավատում ենք։ Թող ինքնահայտարարագրվեն։ Եթե չէ, ուրեմն պետք է սրան կոնկրետ պատասխան տվողներ լինեն, կոնկրետ պատասխան տվողներ լինեն։ Էլի հասկանում ենք, անկախ, չի կարա ժողովրդից անկախ իշխանությունը լինի, ուրիշ տեղի ենթարկվող իշխանությունը լինի Հայաստանի Հանրապետությունում։ Չի կարա այդպիսի բան լինի։